Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Պարոն Մկրտչյան, գույքի նվիրաբերումը ըստ էության ընկալվեց որպես պատիժը մեղմելուն ուղված քայլ։ Խոսքը դա վերաբերվել, ես կխնդրեի նման մեկնաբանությունների ձերծ մնալ։ Մամվել Գրիգորյանը ոչ միայն Արցախի հերոս է, այլ հայ հերոս է։ Դրա վերաբերյալ կան բազմաթիվ ապացույցներ եւ հերոսի կոչումը իր վրա կրել է, նա հերոսաբար կրվել է, հերոսաբար ապրել է եւ գույքի նվիրաբերումը դա ուղղակի աջակցություն է պետությանը, որը որ միշտ արվել է։ Ինչ որ մի արտարոց բաներ, դա կաշառք չի, միջնորդավորված, դա մեղքը մեղմելու քայլ չի, դա մարդու ապրելակերպ է։